ճպուր նմրցունը, թրի վրի մի ճպուր, ողջ ամառը շուրումուր, երգեց ճռած ճռճռած, մինել ըհն ձմեռը, փռեց իրա թևերը, բացեց գորգը սպիտակ, դաշտերն առավ ջունի տակ, անցան պայծառ օրերը, էլ որն ասեմ, էլ որը, երբ ամեն մի թփիտակ, թե սեղան կար, թե օթյակ, եկան օրեր ցրտաշուրջ, ճպուրն ընկավ լուռ ու մունջ, քաղցած փորին էլ ինչ երբ, ցուրտը տարավ ոտ ու ձեռք, զնգր զնգր դողալով, ծանր ծանր սողալով, նա մրջյունին ասում էր. Գլխիդ մատաղ, սանամեր, մի ճար արա, շունչ առնեմ, ցրտից սովից չմեռնեմ, կերակրի, տաքացրու, մինչև գարուն ապրեցրու. Ինչ խաբար ես, սանիկս, սարմանում եմ ջանիկս, չաշխատեցիր ամառը, ասա ինչն է պատճառը. Էդպես բանի սանամեր, էլ ժամանակ ով ուներ, էն խոտերում բուրավետ, երգում էինք մերոնց հետ. Եմն դու։ Այո ես, ողջ ամառը դեն ու դես, երգում էի մշտապես. Երգում էի շատ բարի, այժմ էլ բռնի վեր վերի, քամին ծապտա դու պարի։